Այս ձևաչափով հանդիպումներ նախագահ Բակո Սահակյանը հրավիրում է Հանրապետության բոլոր շրջաններում։ Երկրի ղեկավարը կողմնակից է, որ նաև այս ձևաչափով ներկայացվեն ձեռքբերումներն ու բարձրացվեն խնդիրները։ Մարտակերտի շրջանի վարչակազմի ղեկավարը ներկայացրել է գյուղատնտեսական աշխատանքների մասին տեղեկատվություն, ըստ որի ցանքսերն այս տարի հասնում են 4300 հեկտարի, գարուբերքահավաքն ընթացքում է, միջին բերքատվությունը հեկտարից կազմում է 44 ցենտներ։ Երկրի ղեկավարի պահանջն է, որ բերքահավաքը շրջանում կազմակերպեն բարձր մակարդակով մեծ պատասխանատվությամբ։ Հաշվի առնելով մեր ընդհանուր մոտեցումը բերքահավաքի նկատմամբ, ամեն ինչ անել այդ կորուստների ցուցաբերելու։ Եվ մենք, երբ մենք խոսում ենք բերքահավաքի մասին, ես ուզում եմ, որ բոլորս միասին հավասարաչափ պատասխանատվություն կրենք։ Սա ոչ միայն գյուղնախարարության, ոչ միայն արտակարգ իրավիճակների և փրկարար ծառայության լիազորությունների շրջանակներում մենք պիտի ընկալենք այս խնդիրը։ Բոլորս հավասարաչափ պատասխանատվություն ենք կրում։ Բակո Սահակյանին մտահոգում է Մարտակերտի դպրոցների շենքային պայմանները, երկու կրթօջախներն էլ ժամանակակից պայմանների կարիք ունեն, սակայն դրանք մեկ շենքում կենտրոնացնելու վարկածը շրջանի կրթության բաժնի պատասխանատուն ճիշտ չի համարում։ Վարչակազմի ղեկավարն էլ կարծում է, որ համար երկու դպրոցի շենքը չարժե վերանորոգել, հին շենքը 21-րդ դարի փորձությանը դիմակայել չի կարող։ Նախագահ Սահակյանը լսել է բոլորին ու առաջարկել առաջին հերթին փուլ առ փուլ վերանորոգել համար մեկ կրթօջախը։ Օպերատիվ աշխատանք կատարելու, ընդգծված, ինչու՞ չէ նաև հարվածային բնույթի աշխատանք կատարելու, կենտրոնանալու համար մեկ դպրոցի պայմանները բարելավելու։ Այ մեր այս պահի դրությամբ ռեսուրսները թույլ են տալիս այդպիսի աշխատանք կատարելու։ Զուգահեռ ես ոչ թե դեմ եմ, այլ կողմնակից եմ, կօգտագործենք այսպիսի հանդիպումները, այլ ձևաչափերով քննարկումներ կունենանք, խոսել մեր ռազմավարությունը վերջնականի մի բերելու, նախանշելու նաև նոր դպրոց կառուցելու այդ մաս։ Վերջին շրջանում կատարված աշխատանքների արդյունքում Մարտակերտ քաղաքը գրեթե ամբողջությամբ շուրջօրյա խմելու ջուր ունի։ Մարտակերտցիների ջրի սակագնի վերանայման առաջարկին Բակո Սահակյանը դեմ է։ Պետությունը մեկ ընտանիք է, որտեղ բոլորը պետք է լինեն հավասար, հետևաբար պետք է շարժվել հավասարության սկզբունքը չխախտելով առանց անհիմն բացառությունների։ Օրինակ դուք պատկերացրեք, մենք վերանայում ենք սակագինը Մարտակերտում, այդ դեպքում ես ինչ հիմնավորումներ պիտի գտնեմ մյուս մեր համայնքների համար։ Միթե ձեզ թվում է, թե մյուս համայնքներում ավելի բարվոք վիճակ է։ Այ հանդիպումներ ունենալով շրջաններում, մեր տարբեր համայնքներում կա այսպիսի ոչ լիարժեք պատկերացում Ստեփանակերտի և ստեփանակերտցիների նկատմամբ։ Ես հավատացնում եմ ձեզ, որ ստեփանակերտցիները մայրաքաղաքում ապրելով մի քանի անգամ ավելի մեծ դժվարություններ են հաղթահարում օրվա ընթացքում, քան մարտակերտցիները։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում Հանրապետության ղեկավարն ուշադրություն է հրավիրել շրջանի սանիտարական վիճակի, նորակառույց շենք շինությունների ճարտարապետական լուծումների շուրջ առկա բացերին։ Բակո Սահակյանի հանձնարարությամբ Ասկերան Մարտակերտ Մայրուղու երկայնքով կտնկվեն ծառեր, այնպես ինչպես Ասկերան Իվանյան հատվածում։ Ծառատունկին մասնակցելու է նաև նախագահ Սահակյանը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։